Մենք ուսումնասիրությունը կավարտենք, որտեղ կներկայացվի, թե բենզինի շուկայի կենտրոնացությունը աճանա, այդտեղ միանգամից դրական դինամիկա ընկավ է կարծում սխալը, սակայն եւ որակական եւ քաղաքական ստուգումները ու ընդհանրապես ցանցերի կառուցվածքը ձեզ կներկայացի, որտեղ բացահայտված խնդիրները եւ դրանց հիման վրա հետագա քայլերը կներկայացնեն հանրությանը։ Գերիշխողների հետ կապված որևէ հարց այս պահին տնօրենի լույթում կա, որտեղ գործ կա, գերիշխողների հետ կապված կա եւ գազավորված խմիչքների ոլորտում, որտեղ մենք արդեն երկու վարույթ ունեցել ենք, հիմա Coca-Cola ընկերության, Coca-Cola ընկերության հետ մշակում ենք այդ ոլորտի ուղված, այսպես ասած, խաղի կանոնները, թե ինչպես պետք է իրենք բիզնես անեն եւ Coca-Cola-ն եւ Pepsi-ն մասնակցում են այդ ժամին, որպեսզի հետագա խնդիր չունենանք, նաեւ ծխախոտի ոլորտում կա նմանատիպ մի գործունեություն, նաեւ սկսել են գրանդելին կամ գրանտոպակ ընկերության հետ, որպեսզի հետագայում խուսափենք խախտումից։ Դերերի շուկան նաև, դերերի շուկայի վերաբերյալ պարբերաբար լինում են հրապարակումներ, նաև այստեղ գերիշխողների հետ կապված, նրանց հետ փոխկապակցված նաև անձանց ընկերությունների։ Մենք դերերի շուկայում արդեն առաջին քայլը հրապարակել ենք, ձեզ ասել եմ դրա մասին, որ լիցենզիաներ տարանջատվում են հովարի 1-ից հայ մուծողների և վաճառք իրականացնող ընկերությունները պետք է տարբերակված լինեն, որպեսզի մանրացած ցանցերը, այսպես է, տեղատների գործունեությունը և ներմուծողների գործում վերահսկվի։ Նաև Ռուսաստան դաշնության մեր գործընկերների հետ իրականացնում ենք հիմա համաշխարհային դերերի շուկայի ուսումնասիրություն, ինչը կարծում եմ մեզ մյուս տարվա ընթացքում հնարավորություն կտա նաև ազդել Հայաստան ներկվող դեղերի ներմուծման գների վրա, ինչը կարծում եմ կգրի նաև շարքած բառոքի մոտ գների նվազումը։ Հակեմ ասամը թերքի ոլորդում ուսումնասիրություն չենք իրականացրել, որ ասեմ,
ուրիշ ոլորտներում կան, դեռևս չի հասել քրոմիսամասերը, կարաքում, շաքարում, որակական խնդիր, ձեր նշած ընկերությունների կողմից մահանշված ներկայացված կարաքի վրա չի եղել, որակական խնդիր, եթե վերցնենք օղին, ապա օղ ունեցելուք երկու գործ պատասխանության ենք ենթարկել, ընդհանրապես Ալեքս ազգանունը էական չէ, կարող ենք ասեմ, Ալեքս Ինտերեքսպորտ ընկերությունն է, 72 միլիոն դրամի արդեն պատասխանատվության ենք ենթարկել, օղու հետ կապված, մյուս ոլորտը կապնամթերքն է դուրս գալու մենք եւ երեք հատ գործ ունենք, ուղղակի քանի դեռևս վարչական ակտ չենք ընդունել, ուսանողներ չտամ, բայց այնտեղ բուսական յուղի օգտագործման խնդիրն է, մեր գործընկերները հայտնաբերել են, մենք ուղղակի արդեն գտնում, կարծում եմ այս մոտ ժամանակակացումն է որոշումը կհրապարակի։ Որ ասում եք պատասխանատվության եք ենթարկել 32 միլիոն, հա, դրամի դուգան, հա, ինչ է իրականացրել, ասում եմ, օգուտ կապված կոնկրետ խնդիրը ինչն է եղել, կմանդանացնեք։ Օգուտ կապված կոնկրետ խնդիրը եղել է այլ ընկերության մեկո, ինչի արդյունքը նշանակ մատրոցելու որ է։ Այսինքն կերտ կողմը մենք ասում ենք որի մասին մենք ասում ենք։ Կարող է բայց մեր մասնակցական դասում ասում ենք ինչի արդյունքը նշանակ Եվ կա տեղական Միլկատ ընկերություն, դա կարաքի ոլորտում եմ ասում, գիտնա իր չափաբաժին ավելացել, շաքարի ոլորտում կա Արմեն Համիկը, Գրամ Քենզին, բայց ստեղ նաև կարևոր է, որ խաղացողների թվականակը ոչ թե ավելանում է արհեստական մասնակցման արդյունքում, այլ ավելանում է իրապես նոր տնտեսվածքում։ Այսինքն դուք ստեղ ձեռնարկություններ չեն անում։ Առանձին տնտեսվածք։ Եվ մենք այդ որտեղ տեսնենք որևէ ձեր փոխկապակցած ընկերություն, անկախ նրանից սեփականատերերը նույն են թե չէ, մենք իրենց ճանաչումը փորձում ենք ճանաչել անձանց կողմ կներեք։ Շահաշահարված բանանի շուկայի մասին ինչ կասեք, ինչ կարող է։ Միջև ամսները բանանի, այսինքն շաքարավազը եթե նախկինում 1% մի ներդրումը ներդրում։ Իրացման։ Իրա, հիմա հիմա ինչքան է մնացել այդ ընկերությանը եւ այդ 20%-ը հիմա ով է ներդրում, որ ընկերությունը Ամենը ասոցիացիան Համիկն է ակտիվացել, մնացած անունները, քանի որ բոլորի անունը 56 ագրոմետրություն է, բոլորի անունը սխալվել մասը, բայց մենք հրաապարակենք այդ դեպքերը, բայց հումքները վերացած, հումքի ներմուծումը 2019 թվականին չի գրանցվել։ Դեր պայմանավորված այն շոկարալացի։ Ինչո՞ւ։ Ինչո՞ւ։ Որքան։ Մանրացած իրացման շուկայից դժվարանում այս պահին, բայց եթե ուզենաք մենք կարող ենք հարակենք, ես մի գաղտի չի ուղարկել։ Իսկ բանանի շուկան իր տվյալները պահել ազատականացնում։ Ինչու՞ չեք ուզում ասել։ Ուտը բանանի չի ուղարկել առաջին խնդիր, եթե վերցնեք դեմենք չենք աչա անցարածի ոլորտը ուսում։ Հիմա շաքար, կարագ, բենզին, կոնյակ, գազ, գազի սպասարկման դեպքում ես կարծում եմ շատ ավելի կարևոր է, քան բանանը։ Այսինքն բանանին ուշ հնարավոր է որ ես լինեմ դոկտոր Շանդունը, որ իրականում չեմ կարծում, որ հետո ասում եմ, արհեստական փոխգոտի որևէ ազդակ մեր մոտ որևէ խորհուրդ չի գրանցվել։ Ձեր ասած մսամթերքի կամ այլ ոլորտներում գրանցվել է, եւ մենք եթե վերջում թերթերից մեկն է հարաբերակը, մենք ուսումնասիրություն ու իրականացնում ենք։